Համաշխարհային բանկի կողմից ապրիլի 11-ին հրապարակվել է Եվրոպայի և Կենտրոնական Ասիայի տարածաշրջանի տնտեսական զարգացումների վերաբերյալ զեկույցը, որում ներկայացված են նոր կանխատեսումներ, այդ թվում Հայաստանի տնտեսության մասով։ Համաձայն Համաշխարհային բանկի վերջին կանխատեսումների 2022 թվականին Հայաստանում տնտեսական աճը կնվազի և կկազմի 1.2%, սակայն 2022 թվականի հունվարին արվել են 4.8% կանխատեսում։ Հետաքրքիր է, որ 2023 թվականի տնտեսական աճի սպասումները ևս նվազեցվել են, այս անգամ կազմելով 4.6% հունվարի 5.4% կանխատեսման փոխարեն։ Համաշխարհային բանկն կանխատեսում է, որ 2022 թվականին կկրճատվեն մասնավոր տրանսֆերտները և իրական աշխատավարձերը։ Անորոշությունների աճի պայմաններում ներդրումները ևս կկրճատվեն, գրանցելով 0.9% անկում։ Մյուս կողմից Համաշխարհային բանկի կանխատեսումների համաձայն գյուղատնտեսության ոլորտը կշարունակի ճնշվել կառուցվածքային խնդիրների առկայության պատճառով, ինչի արդյունքում ոլորտում 2022 թվականին ակնկալվում է ընդամենը 0.2% աճ։ Արդյունաբերության ճյուղը ևս զգալիորեն կտուժի առկա անորոշությունների բարձր մակարդակից, կրճատվելով մինչև 1.1%։ Ծառայությունների ճյուղը սպառման կրճատման ֆոնին կաճի համեստ տեմպով, գրանցելով ընդամենը 2.6% աճ։ Տնտեսական աճի դանդաղմանը համընթաց Համաշխարհային բանկի կանխատեսումներով պետական եկամուտները ևս կկրճատվեն, կազմելով ՀՆ-ի 24%-ը։ Նույն կանխատեսումներով 2022 թվականի նախկատության մակարդակը Հայաստանում կկազմի 39.6%, ընդ որում ռուս-ուկրաինական պատերազմի տեղի չունենալու պարագայում այս ցուցանիշը ակնկալվում էր 36.6%-ի մակարդակում։ Համաշխարհային բանկի զեկույցում նաև նշվում է, որ մասնավոր տրանսֆերտների կրճատման, կոմունալ վճարների թանկացման և սննդամթերքի գների բարձրացման պայմաններում կաճի բնակչության խոցելիությունը։